Այս պահին մենք գտնվում ենք Կութ համայնքում, հակառակորդը Վարդենիսի տարածքում էլ է պետական սահմանը հատել, Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը ազատությանը մանրամասներ պատմեց, որ Կութի հատվածում հակառակորդին հաջողվել է 2 կիլոմետր առաջ գալ, իսկ օրինակ վերին շորժայում մի քանի 100 մետր։ Կութում ավելի մեծ թվով բնակիչներ կան, մեզ հաջողվեց խոսել նրանց հետ, նրանք անհանգստացած են, վախեցած են, իրենց ապագան ասում են անորոշ է։ Մինչ գյուղացիների կարծիքները լսել է, ես ասեմ, որ մարզպետը մեզ հայտնեց, որ բանակցությունները շարունակվում են հակառակորդի հետ, այս պահի դրությամբ դեռ արդյունք չկա, նրանք շարունակում են մնալ այն հատվածում, որտեղ եկել եւ կանգնել են։ Արդեն հասել է մեր սահմանին, եթե ասենք շարունակվեց, չհետևեն, ես արդեն չեմ պատկերացնում, ինչ կկատարվեց գյուղի հետ։ Շատ վատ անհանգիստ։ Այս Եվրոպայից իմ եղբայրն Սարում անասուն է պահում։ Շատ վտանգավոր է։ Անասու պահողների համար շատ վտանգավոր է նամակը։ Այս նույն դեպքը արդեն մենք երրորդ անգամ որ տեսնում ենք։ Մենք Փակստան ենք, Ադրբեջանից ենք եկած։ Նույնը հիմա է շարունակվում։ Արդեն վախենում ենք, նա երեխեքը տունը չգիտենք։ Հանենք, մնանք Մենակ, մի թաղամասի մեջ մենակ կմնանք։ Չափահասին երեխաներ, հաշ չգիտենք ոնց անենք, այո, ոնց անենք։ Այո։ Երեխաները չափահաս են։ Մեկը 11-րդ է, մեկը 10-րդ է, մեկը 8-րդ է։ Երեքն էլ աղջիկ երեխա։ Ման հանգստացածել ենք, վախեցածել ենք, ասենք թեկուզ բան են անում, որ ոչ մի բան չկա, խաղաղություն է, թուրքերը չկա, բայց մենք ազատ տեսնում ենք, ստեղի բնակիչ ենք, տեսնում ենք, թե ինչ է կատարվում, ինչ խաղաղության մասին կարող է խոսք լինի։ Ունենք պահանջում ենք, որ մեր ղեկավարությունը թողեն իրանց կռիվը, հիմի մտածեն գյուղացիների, մտածեն ժողովրդի մասին, հետո իրենց կռիվը կտան։ Հիմի ներկայդրությամբ մտածեն խաղաղության համար։ Ներկայդրությամբ, եթե մեր ղեկավարությունը զբաղված է ուրիշ գործերով, իրանց առաջ են տանում։ Այսինքն դուք պահանջում եք, որ սահմաններն ավելի անվտանգ լինեն, ավելի այո, ապահովեն անվտանգությունը։ Նույնիսկ մենակ ապրող են, մակաշ երեխեք են, քրփեք են, ինչ պետք է անեն, ինչ պետք է անեն։ Ընդհանուր է հողագործություն անասնապահությամբ են զբաղվում գյուղացիները, մեծ մասը արդեն իրենք վերցրել են։ Ինչ պետք է անեն։ Խոտը որտեղից պետք է քաղեն մեր գյուղացիները, ինչով պետք է զբաղվեն, ասենք կարտոլա ցանեցին, որ անընդհատ մենք մտածում ենք, որ մեզ չի մնալու։ Այդ վախը մեր մեջ է։ Այստեղից մենք գնացել ենք ընդեղ խոտ եք քաղել, ասենք, մեր անասունի համար պահել։ Հիմա եկած թուրքն է տեղ նստած։ Ինչ մտածի գյուղացին։ Ինչից վախենա, կամ ասի, որ ոչ մի բան չկա, հանգիստ է, ամեն ինչը ապահոված է։ Այս գյուղը պատերազմ շատ է տեսել։ Մեր հողերի վերադարձ այս գյուղով ա եղել։ Դուք տեսնում եք լակնի երեխեք ստեղ են մոտավորապես, բայց թուրքը եկել է բոլորի գլխավերևը կանգնել։ Շատ ժողովուրդ անասունը գոմիս չի անել, բայց չեն ուզում դեռ գյուղը լքել։ Գոմիս չի անել, այսինքն գարունը արդեն պետքա գնային սար, արոտավայրեր։ Որ թուրքը եկել արոտավայրը գրավել, լարել արոտավայրից, հանեն ուր տանեն։ Ամենք իրաց տավարը հանած, մեկը ստեղ ապահում, մեկը հայաթում, մեկը եսի, նկարի տեսեք, թե անասունը գոմի դեմ։ Ինչ ասում։ Սարսափելի վիճակ է, մեր տունը հենց ենա գյուղի վերևը։ Թուրքի դեմը հենց մեր տունն է։ Ես առաջ պատերազմին եմ մասնակցել, մնացած պատերազմներին իմ տղեկն են մասնակցել, տղաս վիրավորվել է պատերազմով։ Լրիվիզոր տվել ենք մեր հողերը, մեկ էլ թուրքը, չգիտեմ լսել եք ոզնու պատմությունը, որ ոզնին կնում է նապաստակին ասում մի քիչ տեղ տուր մրսում։ Դե նապաստակը տեղատալի ոզնին սենց անում ծակում է։ Նապաստակը ստիպված թողում է քնում։ Հիմի մեր պատմությունն է,
Թուրքերը կամաս մետր գալիս են, մի օր կկրակեն, մի օր մի երեխու վնաս կտան։ Արդեն պատմությունը վերջացավ, կորցնում ենք Հայաստանը։ Կա որոշակի տագնապ կա, բայց այսօր դասերը սկսվել են շատ նորմալ, աշակերտները իրենց դասապրոցեսը կատարել են, դասաժամերն անցել են շատ լավ, Քանի աշակերտ կան։ 18 աշակերտ են, ժամանակի ընթացքում էլ դասերից հետո ծառատունկա, որ արել են, իրենք ջրել են և վերադարձել են տուն։ Ապրում եմ, շեղ մծացան եմ, շեղ ապրում եմ։ Տոնը շինյաց, ակուրատնի ապրում եք, շակ, գյումը սարկած, տոնը սարկած, ոչխարը պահում եք, անասունը պահում եք։ Հիմի եթե տենց հրանվալա, ես եղ որ ապրեմ։ Խոխասեն օրին, չնապան ացա կծա վերքյա կյարը պիրի թոնքերը նեղան դույս են դարը։ Վերքյա խույս պրնետ անը։ Ասմեք զենք տվեցեք վերքինա գոնեք, կոլին տական թորքը տույսկյան խոխաստանումա, կրակ են վեշ գոնե։ Յանի ծնողը տեսնայունա խույն թորքը տանի։ Ռավետը լույսը պեցում է, խոխաս տեսնում է, ես տեսնում եմ են է թորքը։ Ինչ անը, ասի մի հարցի լուծում տվեցեք, շեղ ապրեմ։ Թոքյան խույսպան են, նոր երկու ամիս հետո պիրեն ասեն, գոգոր ջան, քեզ ցավակցում եք, երկա զենքը քեզ ապահովս կա։ Ինչին ապահովս կա։ Կենաց մահու կռիվ ենք տվել ձեր կապիտուլյացիայի եւ դավաճանության դեմ եւ ուզում եմ այս բարձր ամբիոնից հայտարարել, որ շարունակելու ենք մեր պայքարը, մեր անմնացորդ ու նվիրական պայքարը հանուն ազատ, հզոր, երջանիկ Հայաստանի։ Ու մենք հենց հիմա Հայաստանի Հանրապետության ժողովրդին Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում ասում ենք ուղիղ, սիրելի ժողովուրդ, չհուսահատվեք, չվհատվեք, դուխներդ տեղը, գլուխներդ բարձր, որովհետև այո Հայաստանում կա ապագա, Հայաստանում ապագա կա, Արցախում կա ապագա, Արցախում ապագա կա, հայ ժողովուրդը ունի ապագա եւ մենք միասին կերտելու ենք ազատ երջանիկ եւ հզոր այդ ապագան։ Շնորհակալ եմ։ Թորքը կեմը ասնում ասվալտին կողքը, ասմա ինչ դա ոչխարները է։ Մեկ ասվալտին կողքին պահում եք։ Խոխած կողքից կաղնած, առանց զենք։ Ինքը ավտոմատը կիցած է կասկան տիրեց, բրոշիլ հետը հակին, ես նայիմ երեխասեն մի հատ պետ, քոլի պետ, ճպա, պետ։ Երկալած կողքին կաղնած, ոչխարներից կողքին։ Տամ ես ապահով եմ, մի հատ մի պենտ չուստում, որ տրանից ես ապահով եմ, անվտանգ եմ։ Միջև մեկի ես ոչ մի տեղ, ոչ բողոքած եմ, ոչ ասած եմ, ոչ չի, բայց արդեն բարձակը լծալա կլխավի երդը։ Հələ ասմեք հապաշինարին ուտրի, կան ինչ է ընտրում, շերը եկալա կյողը կյող, երկու տոն նմտա թողա փախա։ Հորես եկատ նմտա կյողը կյող փախա, ծիրեք ավիեք, եսի պայմաներս կեզ ասեմ։ Բասալա ինձ ընտրեցեք լավ է ինիլու, ընտիր է ինիլու, ձեզ խնդիր չի ինիլու։ Լավ Հայաստանա, դուխով, բայց յար դուխովին եմ, դե դուխով, խողաս օրեկա մի կամերա, ամե մի պատին իրան ասմա կամերա դիր, պապա։
Կերնը ծախի տարկամեր առի պերտի պատին իրեր։ Ինչի էտի Փաշինյանին դերդեն, վեր Փաշինյանը թորքերին պիրալացալաստեն։ Չեմ կարում անասունս պահել, կերնը որ թորքի երանում։ Խոզը թորքի երանում, ճանավարը խոզին ոտում են, ինչոն։ Ասեն են երոտներ Հետ է նկարի ғարկի Փաշինյանը։ Նկարի պայրամողարկի Փաշինյանը թու տեսնա, որ սա ինչ է։ Սա Փաշինյանի նրածն է։ Հեն լապ են գեր հատ վեշխարուն եմ կամ 50 հատ կողուն եմ, թիքեց է դարուստությանը իրեն։ Քույն գորիս խոխաշույտ զանգմա, պապա, թորքը կարողակ է շույտ օրահսի։ 50,000 դոլար եմ տուվա ես տները սարկա։ Ինչի սա պետք, ոզմա վեսկի հինի։ Լապ պատերը հենա վեսկի։ Հենա թորքը նեղ խոխիս վախում են վեր պրնի տանի։ Էդ քեզ տոր կամ էդ քեզ վեչխար, էդ քեզ կով։ Թորքը քինա սեղից, ինքներ քինա իրանստուն, միատ լավ վարչապետք է, կյա մեզ տեր կաղնի, որ մեկ արա կապրեք։ Եթե սա ինձ հայնիլու, ես նույն ձևի հայնիլու, ես խոստանում եմ, ես ինչ ունեմ չունեմ, տամ իրաս թողամ քինեմ։ Այսկի չեմ էլ ծախում է, տամ եմ իրաս նոր քինեմ։ Ծիանքը ծախեմ, կովերը ծախեմ, ոչխարը ծախեմ, թողամ քինեմ։ Այս տներն էլ տամ վայնոցը, թող սարքեն կազարմա, որոձի որ գյուղը պահում են։ Բայց էլ գյուղում մարդ չի մնալ։ Ինչ է սպասվում մեզ մինչև սահմանային վերջնական ճշգրտումները, ինչու չունենք մենք կահավորված առաջնագիծ։ Շնորհակալություն։ Գիտեք, ես շատ դեպքում երբ որ մեր հանրային դիսկուրսը լսում եմ, ես հասկանում եմ, որ Ադրբեջանի հետախուզությունը շատ փող ծախսելու անհրաժեշտություն չունի։ Ինքը մնում է բան, չէ, մեկը կար, չէ, բանից պատերազմից առաջ ասում էր, ես լնեմ Ալիևի տեղը, հիմա կհարցակվեմ, հիմա մենք բան ենք անում, ճշգրտում ենք, որտեղ ինչ ուղղությունները։ Ես խնդրում եմ հաջորդ անգամ միանգամից կոորդինատներով, քարտեզներով կամ հրապարակեք, ասեք օրինակ կոորդինատ էս ինչից էս ինչը մենք չունենք խրամատներ, այստեղ մի քիչ ուժեղ ենք, այստեղով չարժի հարցակվել, բայց այս կողքը փոքր միջանց կա։ Կարելի է այստեղից մտնել, ժողովուրդ մենք հասկանում ենք ինչ ենք անում ընդհանրապես։ Ասենք հասկանում ենք ինչ ենք անում։ Պարոն վարչապետ, անկեղծ ասած տարակուսած եմ, որովհետև մեր առաջնագիծը գտնվում է ուղիղ Ադրբեջանի տեսադաշտում եւ նրանք շատ լավ տեսնում են եւ այստեղ որևէ կոորդինատի հարց չկա եւ ես որևէ ռազմական գաղտնիք չբացահայտեցի իմ հարցում, այլ ընդհանրապես հարցրեցի, ինչու է մեր պաշտպանական համակարգը գտնվում այդ վիճակում եւ ես ունեմ մտահոգություններ, այսինքն մտահոգություն բարձրաձայնել է եւ այն մասին, որ Ադրբեջանը ուղիղ տեսնում է մենք որտեղ ինչ կահավորվածություն ունենք, մենք որտեղ ինչ պաշտպանվածություն ունենք, մեր զինվորի արտահակոստը շատ մատչելի երևում է, մի քանի մետրից գոնե իմ մարզում եւ նաեւ Սյունիքում իրար դեմ դիմաց կանգնած են։ Այդ ինչ գաղտնիք բացահայտեցի։ Գաղտնիքը այն է, ըստ էության, որ մենք պատերազմից հետո չունենք կահավորված առաջնագիծ, այդ պատասխանն եմ ուզում իմանալ ինչու։ Շնորհակալություն։ Ուրեմն ես ձեզ հավաստիացնում եմ, որ ոչ միայն ադրբեջանցիները, այլև դուք չեք կարող տեսնել այն ամեն ինչը, ինչ որ արվում է, որովհետև այդ արվողի հսկայական մեծամասնությունը արվում է գաղտնի։ Այն առաջնագիծը, որը այսպես տեսանելի է, կանխատեսելի է, մատչելի է, ուրեմն դա վատ առաջնագիծ է։ Եվ փառք Աստծո, ոչ դուք, ոչ էլ ադրբեջանցիները չեն կարող դա տեսնել։ Եվ ես ուրախ եմ դրա համար։ Ստահոդություն միջև վերջ։ Այո, ես պնդում եմ, որ Սյունիքի սահմանները անպաշտպան են, գյուղերը զինաթափված են, եւ դրա մասին խոսել եմ դեռևս մինչև այս Սև լճի դեպքերը, որ հանրությունը հիշում է, ես հետպատերազմյան շրջանում քանի ամիս եմ գոռում այդ ամեն ինչի մասին։ Եվ Գեղարքունիքի հետ կապված, եթե հիշում եք Սոտքի դեպքերի ժամանակ, երբ որ ես մեծ ստորաբաժանումով գնացի Սոտք, հիշում եք ինձ եւ ռազմական ոստիկանության ուժերի միջոցով ինձ հետ ուղարկեցին, քանի անգամ ինձ զինաթափեցին Արցախում, քանի անգամ Սյունիքում, դուք տեսել եք այդ ամեն ինչը։ Այսինքն ես հիմա գիտեք ինչ վատ եմ զգում, երբ որ իմ կանխատեսումները իրականանում են։ Ոչ թե ես գնում եմ նրան, որ դա լինի, ես կանխատեսում եմ եւ լուծում եմ եւ ասում եմ, որ սա սենց է լինելու եւ դա լինում է։ Ձևակերպված նախադասության համար ես ներողություն կխնդրեմ 1000 անգամ, եթե պետք լինի միլիոն անգամ։ Բայց թույլ չեմ տա դրա վրա որևէ մեկը
միավոր հավաքի։ Հույս ունեմ հասկանալի է, էսի ուղերձը։ Հույս ունեմ էսի ուղերձը հասկանալի է, որպես զինված ուժերի գլխավոր հրամանատար։ Գերագույն հրամանատար պատերազմական իրավիճակներում։ Ասում եմ պատասխանատու։ Եվ որևէ մեկը չմտածի ժողովուրդ, խնդրում եմ ձեզ չմտածեք, հանկարծ։ Ես գիտեմ, ես դատական պրոցեսներից մեկին ազատեցին, մեկին բաց թողեցին, հազար ու մի բանի, հանկարծ չմտածեք, թե մենք որևէ մեկի հետ կուլիսներում որևէ գործարքի ենք գնում, ժողովուրդ ջան, այդ բացառված բանը չի կարող լինել այդպիսի բան։ Որովհետև ճիշտ է գաղտնիություն, բայց այդ գաղտնիությունը դաշտ է ստեղծում անհարկի շահարկումների, կեղծ լուրերի տարածման համար։ Տեղյակ եք արդեն, որ մայիսի լույս 12-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներ ներկայացնող մի շարք խմբեր հատել են Հայաստանի Հանրապետության սահմանը եւ փորձել են դիրքավորվել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը մարտավարական կանխարգելիչ գործողություններ են իրականացրել առանց հրազենի կիրառման եւ կանգնեցրել են ադրբեջանցիներին որոշ տարբեր խորհուրդների վրա։ Ես արդեն հայտարարել եմ, որ օրինակ Սև լճի տեղանքում Սյունիքի մարզի ադրբեջանցիներին հաջողվել է մինչև 3.5 կիլոմետր առաջանալ։ Առաջին գործողությունը, որ արվել է կառավարության, պաշտպանության նախարարության, անվտանգության խորհրդի, արտաքին գործերի նախարարության կողմից իրադրության գնահատումն է, թե որն է իրականում նպատակը ադրբեջանցիների այդտեղ հայտնվելու։ Եվ այս իրադրության գնահատումից է կապված մեր գործողությունների հետագա ողջ ընթացքը։ Մեր գնահատականը եղել է միանշանակ, որ Ադրբեջանի նպատակը ռազմական բախում հրահրելն է Հայաստանի Հանրապետության տարածքում եւ սրա համար, այսինքն սա լոկալ ակցիա չէ, մի բլուրի, մի լեռան կամ մի ինչ որ կոորդինատի վերաբերյալ եւ սա ապացուցող մի քանի հիմնավորող ավելի ճիշտ մի քանի փաստարկներ կան։ Առաջինը տվյալ տեղանքում եւ դուք գիտեք, մյուս էլի մի քանի տեղանքում նմանօրինակ ավելի փոքր մասշտաբի գործողություններ են իրականացվել։ Այդ տեղանքներում իրենց գտնվելը Ադրբեջանի զինուժի ներկայացուցիչները փորձում են բացատրել ակնհայտորեն կեղծված քարտեզների միջոցով, այսինքն այդ տարածքները փորձելով ներկայացնել իբրև ադրբեջանական։ Ես արդեն նշել եմ, որ խորհրդային միության ժամանակ հաստատված քարտեզները միանշանակ են դարձնում, որ Ադրբեջանի պնդումները որևէ հիմք չունեն, ինչի մասին գիտեն հենց իրենք ադրբեջանցիները։ Այսինքն սա ինչ է կարևոր, իրենք գիտեն, որ Ադրբեջանի տարածքում չեն գտնվում։ Կարևոր է արձանագրել, որ սադրանքների մեկնարկի օրը Ադրբեջանը հայտարարեց մայիսի 16-ին 15000 զինծառայողների մասնակցությամբ լայնածավալ զորավարժություններ անցկացնելու վերաբերյալ։ Սա չէր կարող ուղղակի զուտ պատահականություն լինել։ Ըստ էության 15000 զորք դուրս է բերվում մշտական տեղակայման վայրերից։ Հաջորդը դեռևս ապրիլի վերջին Ադրբեջանի նախագահ Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ բացահայտ սպառնալիքներով հանդես եկավ, ասելով, որ ուժի գործադրմամբ միջանց կբացի Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև, ինչպես ինքն է հորդորում Զանգեզուրի միջանցքի տեսքով։ Մեր իրավունքների համար պայքարելու կամք ունենք թե չունենք։ Ուրիշ բան, որ մեր այդ կամքը հետևականորեն կոտրվել է։ Հետևականորեն։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի նախագահի հայտարարություններին, ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել եմ փաստի վրա, որ այդ հայտարարությունները նոր չեն։ Այդ հայտարարությունները ընչել են 2007 թվականին, 8 թվականին, 9 թվականին, 10 թվականին, 11-ի անընդհատ։ Հիմա նոր ոգևորություն է մտել եւ իմ կարծիքով որոշակի
որոշակի դիագնոզ ա մտել այդ հայտարարությունների մեջ, որտեղ ստեղծել թանգարան, որտեղ պատկերված են զոհված զինվորների մարմիններ եւ այդ ֆոնին նկարվել եւ դա ի ցույց դնել միջազգային եւ սեփական հանրությանը, այստեղ կարծում եմ որոշակի հոգեբանական աջակցության հարց է առաջանում։ Եվ նույնիսկ կարծում եմ, որ ոչ թե պետքա ագրեսիվությամբ ու վրեժով, այլ կարեկցանքով լցվել նման պահվածք ցուցաբերող մարդկանց նկատմամբ։ Հույս ունեմ կհիշեմ, ասում էր, ես քեզ չեմ ատում, ես խղճում եմ քեզ, այդպես խղճում են մարդիկ խելացի, հոգեհիվանդի մռայլ վանդակից իրեն հայհոյող խենթ արարածին։ Ես կարծում եմ, որ 90 թվին, թե 88 թվին գրած այս քառատողը այսօրվա այս էլ մեր պատասխան Իլհամ Ալիևին։ Ես քեզ չեմ ատում, ես խղճում եմ քեզ, այսպես խղճում են մարդիկ խելացի, հոգեհիվանդի մռայլ վանդակից մահվան վկայականներով հաստատված, ինքնությունները պարզված, մենք ունենք 3621 զոհ եւ անհետ կորածների ցուցակում ունենք 321 մարդ։ Միևնույն ժամանակ մենք ունենք ԴՆԹ հետազոտման մեջ գտնվող 201 մարմին կամ մասունք, ինչպես եւ նախկինում հայտարարվել են, մեր զոհերի թիվը կլինի 4000-ի կարգի, ներողություն ես արտահայտությունը անելու համար, պլյուս մինուս 50 Ընկեր Նիկոլին կասեք ուրենքը պոստերեն անգամ մեր դեպուտատը եղել էր կասեր Վարդենիսի տարած պոստավոյ չկա, սահման չկա, սահմանապատ չկա, մի բանել կամ պատվեր կասեր նավոտկայա կուտակ, հետ ինչա կենեք։ Բեյնը տվե, ենի ատվե եկե, բեխիչի եսավ հեցամիշ չիպ, այդենց խոսանվայրեմ նուս լավ տարեք ցույց տվեք, իմ անուներ Սամվելը, Ասատրյան Սամվել կուծկու, համայքի ներկայացուցիչը, ես հրոպեից, դթոյինք են կայանդեղ ապրի։ Նիկոլ տես, ուրին տես, ուր պետություն տես։ Չկա, աղբեր, գուղացի մարդ են, սաղնել անասունի տեր են, գրացած հետ կապրեն անասունով կապրեն։ Հիմա այսօր ինգած կրակ, չեն կանա տանը, իրանց արոտավայրեր չեն կանա, տանը տարասունեն։ Արդեն մի քանի օր է ինչ Հայաստանի սահմաններում իրավիճակը լարված է Հայաստանի Գեղարքունիքի եւ Սյունիքի մարզերի սահմաններին ադրբեջանական կողմն առաջ է եկել եւ մտադիր է նոր բնագծեր հաստատել։ Եվ ընդհանրապես պետք է հասկանանք, շատ լավ պարզ է, որ իրադարձությունը տեղի է ունեցել 2020 թվականի հոկտեմբերի ներողություն սեպտեմբերի 27-ին, պատերազմը բռնկվել է։ Բայց այդ պատերազմը սենց օդից ընկել է միանգամից, բայց 2016 թվականի ապրիլին ինչ է տեղի ունեցել։ Բայց դրան նախընթաց շրջանում, ինչ ես նախորդ իմ ելույթում էլ ասացի։ Ժողովուրդ ջան, լավ եկեք ի վերջո խոստովանենք։ Մենք հուսահատ կռիվ ենք տվել այդ ամեն ինչի դեմ։ Հուսահատ կռիվ ենք տվել այդ ամեն ինչի դեմ։ Չենք հանձնվել, կռիվ ենք տվել։ Եվ ուզում եմ ասել, այսօր կա այդ կռիվը, մենք ընենք չի կաբինետներում փակված ենք այդ կռիվը տվել։ Այսօր ասում են, ես չեմ հասկանում, մեկ կարա ինձ բացատրի, ինչ հազար ներողություն էլի, ասենք դա նորմալ է, երբ որ քաղաքական նպատակահարմարությամբ ես ասացի, որ զոհերի թիվը 5000 զոհ մենք չունենք։ Առավել եւս 7-1-ը կարա բացատրի, դա նորմալ է, որ ասում են, այ 5000 զոհ տարավ կոտորեց, 7000 մարդ տարավ կոտորեց։ Այդ պատերազմը իմ ընտանիքի կողքով չի անցել։ Իմ որդին եղել է առաջնագծում են տեղում, որտեղ մենք տվել ենք ամենամեծ թվով զոհերը։ Իմ որդու հետ այսինքն կողքի իրանք մարմիններով իրար կպած մարդ է եղել զոհվել է։ Որևէ մեկը չէր կարող որոշել, որ պետքա զոհվողը լինի ինքը եւ ոչ թե այդ մարդու անուն ազգանունը կա, դա ստուգելի փաստ է։
Այո, մենք հուսահատ կռիվ ենք տվեք, կներեք արտահայտությանս, այնպիսի նույնպիսի հուսահատ կռիվ ենք տվել, ինչպիսի կռիվ հայ ժողովուրդը ժամանակին տվել է ավարայերի դաշտում։ Սարդարապա ու տասնյակ այդպիսի օրինակներ։ Հիմա էլ մեզ մեղադրում են, ասում են դուք հրահրեցիք պատերազմը։ Այսինքն դուք ձեր նոր կետից սկսեցիք։ Բայց կետից պետք է սկսեինք։ Պետք է ասենք, լավ Սերժ Սարգսյանը 7 շրջանը եւ Ղարաբաղի կեսը տալիս է, դե մենք էլ մյուս կեսն ենք տալիս, որպեսզի պատերազմ չլինի։ Եվ ելի եմ ասում, այս պատմությունը 2008 թվին չի սկսել, այս պատմությունը 1998 թվին է սկսվել։ Պարզենք, ով է դավաճանը, դե եկեք պարզենք ով է կապիտուլյանտը, դե եկեք պարզենք ով է հողատուն։ Ես ասում եմ դուք եք, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, դավաճան եք, կապիտուլյանտ եք, հողատու եք, մենք պայքարել ենք ձեր դավաճանության դեմ, բայց դուք պատերազմի օրերին էլ ձեր դավաճանությունը շարունակել եք, մենք պայքարել ենք ձեր հողատու լինելու դեմ, բայց դուք պատերազմի օրերին էլ ձեր հողատու էությամբ շարունակել եք ձեր գործունեությունը, մենք պայքարել ենք ձեր գրած կապիտուլյացիայի դեմ։ Դիմանակ իմ հայ ժողովուրդին, ինչ։ Միշտ էլ ասվել է, պիտի դիմանակ իմ հայ ժողովուրդ։ Ուրիշ ինչ։ Դիմացեր ենք։ Ինչ եք լսել։ Առանց աշխատանք, առանց հող անձնել, առանց ամեն ինչն էլ նույն վիճակն է։ Ինչն է փոխվի։ Ինչ վերջին դեպքերի հետ կապված, որ Հայաստանի տարածք են մտել։ Ով է ասում։ Իրանց տարածքն է մտած։ Ինչ տարածքն, այդ էլի կնեյան, մտած ամբողջ բասարասար, էլի կնեյան թար։ Ոչ տարածքն է։ Իմ տարածքն է։ Ոչ տարածք է, ինձ է վշպեն, եկած նստած, մեր տարածք գրաված, ախպեր, ինչի ուրա չեն գիտե որ մեր տարածք գրաված։ Ասում ես իրաց տարածքն եկած նստած, այլ ոչ կար։ Ես պահին չկա, խոճապ չկա մեր ժողովրդի մեջ, նորմալ է ամեն ինչ, հա դե հիմա եկել են, բայց այդպես չի մնալու էլի։ Սամանը անցել են մոտ 3000 մետրի չափով, 3.5 կիլոմետրի չափով, դաժե մեր ժողովուրդը սարի, որ մնում են, նորմալ, ամեն օր կապ կա, կես ժամ առաջ եմ խոսացել, նորմալ է դրությունը, բանակցություններ են ուզում անեն, կրակոց չի եղել։ Տարածաշրջանը գտնվում է անմխիթար վիճակում, ես կարամ ասեմ։ Թուրքիա ասել է Զոտի կողմից, Սարյաղուբի կողմից, Վարդենիսի կողմից, կառավարություն չկա, ինչ ասեմ, պետություն չկա։ Թուրքերից փախատիրը աբադից մի կել ստեգում չեմ ինչ անեմ։ Ինչ կա ինչ ասեմ, էսա չաթած երկիր տեղը։ Են հանգի մեծերին հանեցին հում։ Դες շատ մարդիկ շատ բան են ասում, բայց դու իրականություն չի կարա դառնա։ Մենք տեղացի ենք, նորմալ ապրում ենք, պրովոկացիաների չպետք է հավատան, մարդիկ պիտի կայուն լինեն իրենց հողին, ջրին, երկրին։ Ես էլ գիտեմ, շնորհակալություն։ Բանից խաբար չենք։ Ինչի՞ց անանք ստանամ, եթե մեր զորքն կանգնած է ամեն ինչն վերահսկելի է։ Ինչի՞ց անանք ստանամ, եթե անանք ստանալու բան լինի, կանանք ստանանք։ Ամենայն դեպս վտանգավոր բան չկա, վախենալու չունենք, մենք կանգնած ենք ամուր մեր հողի վրան, պաշտպանում ենք մեր սահմանները, այդքան մեր։ Մենք անանգիստ չենք, մեր կողքին մեկ կանք, մենք մեր երեխեքի կողքին ենք, մեր համարը միշտ էլ լավ է։ Ինչ ասեմ, իմ պատերազմի ժամանակ ինչ են վերեսելու չի։ Բայց մի բան կան, ինչ ասեմ այս ջան։ Կոպսավոր շուխրա, որ Թուրքիա եկած առաջ, հետը։ Լսեր ենք, մենք էլ շատ, բայց չգիտենք իրոք ճիշտ է թե չէ։ Բայց ախով ենք ապրում, շատ ճիշտ է։ Ադրբեջանա-թուրքական հերոսակախմբերը միայն ռազմական կամ ռազմաքաղաքական հարց լուծելու նպատակ չէ, որ հետապնդում են։ Նրանք միայն Ղարաբաղի կամ Ղարաբաղի հարցի ետևից չէ, որ եկել են։ Նրանք չեն եկել միայն տարածքներ, գյուղեր կամ քաղաքներ գրավելու նպատակով։ Նրանց նպատակը հայությունն է։ Նրանց նպատակը հայոց ցեղասպանության, իրենց քաղաքականության շարունակությունն է, եւ նրանք խնդիր են դրել հայոց ցեղասպանությունը շարունակելու այսօր։
Բայց այսօր այստեղ ուզում եմ ասել, որ հիմա ելևս հայը Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Արցախի Հանրապետության քաղաքացին դեր զորի ճամփորդը չէ։ Այսօր քան երբևէ մենք համակված ենք մեր ինքնությունը, մեր հայրենիքը, մեր իրավունքը պաշտպանելու անխորտակելի վճռականությամբ։ Ժողովուրդ, սա Էրդողանի խերի գլոխն է։ Սա ոչ Աշձուն է, ոչ Ձաղձուն, Աշձու, Ձաղձու, Ալիև, Մալիև եւ այլն։ Է բոզի տղաներ մա ղեկավարները չվիրավոր էին։ Հիմա վիրավորը մի քիչ հետո կտենաս, համբերի։ Ռոբերտ Քոչարյանը չգիտեմ, աղջկային Ֆիոնայի բեյնի մեջ դրեց, թե ո՞ւրն անդիր ասեցիր կնա։ Բա այդ դեպքում հարց։ Բա Ալամը քունի մամայի բերանը։ Այն մալալետկա աղջկած, այն արփին, որ վազվզը մեր ու դասմեր արփի, տոնացարը ոնց տնենք։ Դրա պետք է սաղ բանակը քունի, քո մոր հետ միասին բոզի վաստակ։